Բարև ձեզ, հարգելի բարեկամներ։ Ավիացիայի համաշխարհային պատմության մեջ մեր հայրենակիցը իրավամբ թողել է մնահուն հետք՝ իր բացառիկ տաղանդի, կազմակերպչական ունակությունների և մարտական փայլուն անցած ուղու առումներով։ Հայորդիներ, հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է խորհրդային միության ավիացիայի մարշալ Արմենակ Խամփերյանցին։ Մեր հաղորդման հյուրերն են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության ՄԱՄԼՕ քարտուղար պատմական գիտությունների տեխնացու Արտյուն Հովանիսյանը, բարի գալուստ, և Պաշտպանության Նախարարության մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմական ավիացիոն ինստիտուտի գումարտակի անձնակազմի տարվող աշխատանքների գծով հրամանատարի տեղակալ մայոր Արամ Ավետիսյանը։ Բարի գալուստ, հարգելի բարեկամներ, շնորհակալություն հավեր ընդունելու համար։ Իսկ այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված մեր հայրենակից մարշալ Արմենակ Խամփերյանցի կյանքին և գործունեությանը և կշարունակենք մեր հաղորդում։ Ականավոր զորահրամանատար Արմենակ Խամփերյանցը ծնվել է 1902 թվականի հունվարի 7-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Հադրութի շրջանի Մեծ Թաղլար գյուղում։ 1918 թվականին մասնակցել է Բաքվի կոմունայի պաշտպանությանը, 1918-ից 20 թվականներին Ռուսաստանի քաղաքացիական պատերազմին։ Այդ շրջանում էլ ազգանունը փոխել է Խուդյակովի։ 1922 թվականին ավարտել է Թիֆլիսի հրամկազմի վերապատրաստման ու կատարելագործման հեծելազորային դասընթացները, 1936 թվականին Մոսկվայի Ժուկովսկու անվան ռազմաօդային ակադեմիան, 1936-ից 41 թվականներին ծառայել է Բելոռուսական հատուկ ռազմական օկրուգի ռազմաօդային ուժերի շտաբում, թիկունքի ապա շտաբի պետ։ Հայրենական մեծ պատերազմի ժամանակ եղել է Արևմտյան հատուկ ռազմաճակատի ռազմաօդային ուժերի շտաբի պետ, ապա որպես հրամանատար մասնակցել Մոսկվայի ճակատամարտին։ Նրա առաջարկով ստեղծվել են ռազմաօդային բանակներ, ինչն ավելի արդյունավետ դարձրեց ավիացիայի ղեկավարումը և մարտունակությունը։ 1942 թվականի ապրիլից խորհրդային բանակի ռազմաօդային ուժերի շտաբի պետներ, հունիսից Արևմտյան ռազմաճակատի առաջին օդային բանակի հրամանատար, 1943 թվականի մայիսից կրկին խորհրդային բանակի ռազմաօդային ուժերի շտաբի պետ և հրամանատարի տեղակալ, համակարգել է Կուրսկի և Դնեպրի համար ճակատամարտերում ավիացիայի գործողությունները։ Խարկովում զոհվել է 14-ամյա որդին, 1943 թվականին կազմակերպել է ԽՍՀՄ ղեկավարության անվտանգ թռիչքը Թեհրան, 1944 թվականի օգոստոսին կրկին նշանակվել է խորհրդային բանակի ռազմաօդային ուժերի շտաբի պետ և հրամանատարի տեղակալ, արժանացել ավիացիայի մարշալի բարձրագույն կոչման, 1945 թվականի փետրվարին որպես ավիացիայի գծով խորհրդական մասնակցել է Յալթայի կոնֆերանսին, բարձր գնահատվել Ռուզվելթի և Չերչիլի կողմից։ Որպես օդային բանակի, ապա հեռավոր արևելյան ռազմական օկրուգի ավիացիայի հրամանատար ակտիվորեն մասնակցել է Ճապոնիայի ջախջախմանը։ 1945 թվականի դեկտեմբերին անհիմն մեղադրանքով ձերբակալվել է, 1950 թվականի ապրիլի 18-ին գնդակահարվել, թաղված է Մոսկվայի Դոնյան գերեզմանատանը, ընտանիքն աքսորվել է, 1956 թվականին արդարացվել, 1965 թվականին վերականգնվել է մարշալի կոչումը, Խամփերյանցը պարգևատրվել է բազմաթիվ շքանշաններով և մեդալներով, ծննդավայրում բացվել է տուն-թանգարան, անվանակոչվել դպրոց։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության Ռազմաօդային ինստիտուտն անվանվել է նրա անվամբ։ Նրա անունով են կոչվել փողոցներ Հայաստանի Հանրապետությունում և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքներում։ ԽՍՀՄ-ում և Հայաստանի Հանրապետությունում թողարկվել են նամականիշներ, նկարահանվել է վավերագրական ֆիլմ։ Պարոն Հովանիսյան, մասնավորապես հայկական մեծ պատերազմի ժամանակ հետաքրքրվեցի տեղեկատվության նյութերից, և պարզվեց, որ հենց պատերազմի ժամանակ միայն 8 ավիատորներ կամ օդաչուներ են արժանացել ավիացիայի մարշալի կոչման, և պատերազմից հետո արդեն հետագատարիներին ևս 25-ը արժանացել են այդ բարձրագույն օդաչական կամ ավիացիոն զինվորական կոչմանը։ Այդ փաստորեն 30-ից ավել ավիացիայի մարշալների մեջ, սակայն ինչով էր առանձնանում մեր հայրենակիցը Արմենակ Խամփերյանցը, կամ ով ավելի հայտնի եղել մինչև վերջին շրջանը որպես խույձակը, խույձակով ազգանունով։ Նախ մի փոքր շտկում անենք, Արմենակ Խամփերյանցը իրականում ավիացիոն բարձրագույն կոչում չի ունեցել։ Իր կոչումը ավիացիայի մարշալ, դա հավասարազոր է, ուրեմն համազորային բանակի գեներալի կոչմանը։ Իրենից բարձր եղել է ավիացիայի գլխավոր մարշալի կոչում, որը հավասար է խորհրդային միության մարշալի կոչմանը։ Ուրեմն, տեսեք ինչ է
կադրվի, բայց այնուամենայնիվ ինչով էր առանձնահատուկ հենց Արմենիա կոնֆերանսի կյանքի գործունեությունը հատկապես այդ փուլում։ Նախ պետք է ասել, որ շատ եզակի գեներալներից էր ինքը, որ հայրենական մեծ պատերազմի նախնական այդ 3-4 ամիսների, այսպես ասած, խայտառակ նահանջի եւ կորուստների փուլում ինքը հստակ իր տեղը ուներ եւ շատ հաջող օպերացիաներ էր ղեկավարում, առաջինը։ Եվ դա նպաստեց, որ ինքը խորհրդային միության ռազմաթային ուժերի վերակառուցման, իսկ հիմնովին փաստորեն վերակառուցվեց Մոսկվայի ճակատամարտի փուլում, ինքը առաջին նախաձեռնողներից մեկն էր, որ մասնավորապես խնդիրն ինչու էր, որ խորհրդային ավիացիոն դիվիզիաները ծրված էին տարբեր համազորային բանակների եւ օկրուգների մեջ։ Գերմանական փորձի համաձայն վերակառուցում կատարվեց եւ առանձին ստեղծվեցին օթային բանակներ, այսինքն մի հատ կուր բրունցք ավիացիոն, առանձին բրունցքներ, որոնց ներգործությունը ճակատում ավելի գեներալ նորամուծություններին ավելի մանրամասը կանդրադառնա։ Այո։ Ամենակարևոր ինչ էր, որ նա ինքը դա իրականացրեց եւ արդեն չլնելով գլխավոր մարշալ, չնայած կային գլխավոր մարշալներ եւս, դարձավ կարմիր բանակի ռազմաթային ուժի շտաբի պետը։ Այնու որ կարծեմ 3 անգամ ամենապատասխանատու պահերին գլխավոր շտաբի պետ էր նշանակվում։ Այո, այո։ Այսինքն կային մի շարք ուրիշ 8 մարշալներ։ Այո, կային ուրիշ։ Բայց եւ վիճակը նեղեր լինում, հենց մեր հայրենակիցին են հիշում։ Պետք է ասել, որ թե որպես շտաբի պետ, թե որպես այլ պաշտոնների նշանակման ժամանակ, որպես կանոն կամ Ստալինն է նախաձեռնող եղել այս հարցի, որ իրեն նշանակեն, կամ Ժուկովը, կամ ասենք Գերագույն Խորհրդի Համատարության պատասխանատու այլ պաշտոնյաներ։ Այսինքն Գերագույն Խորհրդի Համատարության մասնավորապես Ստալին կողմից մեր հայրենակիցը վերապատրաստություն էր վայելում։ Անվարիապա, որովհետև ելեմ ասում, այդ ամենը ծանր փուլում, երբ շատ ու շատ գեներալներ ինքնասպան էին գործում, որովհետև լինում, որովհետև չէին կարողանում իրավիճակը շտկել, եւ շատերին, ասենք, գնդակալում էին, ինքը հստակ նախ իր օկրուգը, որտեղ ինքը օթուժի հրամանատարն էր, ասենք, խայտառակ վիճակում էր, հրամ կազմը չկարողացավ իր խնդիրը կատարել, նահանջելով կորուսներով, ինքնասպանություններով, գնդակալություններով հետ էր նահանջում, բայց ինքը իր տեղում էր հստակ։ Դե իհարկե համոզված ենք, որ Խամփերանցի այդ նման կեցվածքում շատ որոշակի դերակատարություններ ունեցել նրա արցախցի լինելը, արցախցու այդ հաստատակամությունը, նպատակասլացությունը եւ սուր միտքը։ Պարոն Մայոր, մեր հայրենակիցներին, մեր համակարգացներին հանրապետության բարձրագույն ռազմական ուսումնական հաստատություններից, չգիտեմ, գուցե իմ կարծիքը կամ տպավորությունը սուբյեկտիվ լինի, համենայն դեպս առավել հայտնի է Վազգեն Սարգսյանի ավան ռազմական ինստիտուտը։ Իհարկե դա շատ լավ է, որ Վազգեն Սարգսյանի ավան ռազմական ինստիտուտը հայտնի, բայց միաժամանակ նաև կարծես թե Արմենիա Խամփերանցի ավան այդ ռազմաավիացիոն այդ օթային ինստիտուտը ճակերտավոր ասած ստվերվել է կամ այնքան էլ հանրությանը հայտնի չէ։ Այդ առումով խնդրում եմ ներկայացրեք մեր հայրենակիցներին, ինչ է իրենից ներկայացնում այն ինստիտուտը, որտեղ դուք փաստորեն մեր ապագա օթաչուների կամ ավիատորների դաստիարակությամբ եք զբաղվում, որովհետև ես համոզված եմ, որ մեր հեռուստադիտողները հատկապես իհարկե առաջնորդի երիտասարդների շրջանում իհարկե կլինեն այնպիսիք, ովքեր ցանկություն կունենան իրենց բարձրագույն ուսումը շարունակել հենց ձեր ինստիտուտում։ Ինչ խոսք, ձեր ասացի մեջ կա օբյեկտիվ շշմարտություն, քանզի տարիներ շարունակ Վազգեն Սարգսյանի համար ռազմական ինստիտուտը տենց գերակա դեր է կատարել մեր ռազմաշինական հաստատությունների ցանկի մեջ, բայց ես ձեզ ասեմ, որ Մարշալ Արմենիա Խամփերանցի համար ռազմական ավիացիոն ինստիտուտը առաջին ռազմաշինական հաստատությունն է, որ ձևավորվել է մեր պետությունում, եւ մեր պետականության զարգացման զուգընթացն նա մեծ թրիշք է ապրել։ Պատկերացեք այս երկու տասնյակ երկար տարի ընթացքում հրանտարության, ղեկավարության, պաշտպանության նախարարության աջակցությամբ եւ պրոֆեսորա դասախոսական անձնակազմի ռազմամասնագիտական գիտելիքների օգտագործմամբ մենք հնարություն ենք ունեցել ռազմական ուսումնարանից ձևավորվել դառնալ ռազմական ավիացիոն ինստիտուտ եւ պատրաստել բազմապրոֆիլ կադրեր ոչ միայն ավիացիայի գծով։ Մենք այսօր հնարություն ունենք մեր մոտ պատրաստելու հակաօդային պաշտպանության մասնագետներ, մենք հնարություն ենք պարունակ պատրաստելու ԿԱՊ-ի մասնագետներ, ԿԱՊ-ավորներ, որոնք գիտեք, ամեն մեկը շատ կարևոր դեր են կատարում մեր զինված ուժերի անվտանգության ապահովման գործում։ Բնականաբար
Ես մի բան կարող եմ ասել, ի տարբերություն ռազմական ինստիտուտի, մեր մոտ մենք ապահովում ենք, եթե համբավը ձևավորում է տարիների ընթացքում, չի կարող 1-2 անգամ հաջողություն ունենաս, բայց հետո դու չկարողանաս պահպանել, չէ՞, դժվար է ձեռք բերել, ավելի դժվար է պահպանել։ Մենք այս 2011-ի ընթացքում կարողացել ենք այդ քրտնաջան աշխատանքի շնորհիվ, անհամեստող չենջի, ոչ թե իմ, այլ մեր իմ նախկին Զինակից ընկերների քրտնաջան աշխատանքի շնորհիվ ձևավորել այդ համբավը, իսկ համբավը կարմարանանում, որ մեր մոտ տարիներ շարունակ դիմորդների հոսքը անընդհատ աճ է ապրում, քանի որ մենք ունենք հետևյալ առավելությունը, մեր մոտ ոչ միայն մենք ռազմական մասնագետներ ենք պատրաստում, այլև նենց քաղաքացիական կյանքում բավականին հաջողակ հանդիսացող օդաչուական կապի մասնագետներ, որոնք բավականին արդիական են այսօր։ Այսինքն ձեր ինստիտուտ ավարտողները իրենց զինծառայությունը պարտականություն կատարելուց հետո հետագայում կարող են նաև քաղաքացական ավիացիայում իրենց աշխատանքը շարունակել։ Այո, բնականաբար, նրանք ստանում են, այո, օդաչուի անգործ չեն մնա, մի խոսքով ձեր ինստիտուտի շրջանավարտները առանց աշխատանքի անգործ չեն մնա։ Չեն մնա, ես իրենց գործը կճարեմ։ Հավելեմ, որ որպես այդ բարի համբավի դրսևորում, այդ աճը, որ գրանցման դիմորդներն կարող, ես թող նույնիսկ չնչի տանեք, մենք կարող ենք մրցակցել մեր քաղաքացիական բավականին բուհերի հետ, դիմորդների հոսքի կանակով, և դա ինձ թվում է հենց այդ տարիների աշխատանքի, մեր ունեցած հնարավորությունների արդյունքն է, գնահատականն է, որը մեզ միշտ հպարտության զգացողություն է պարտքևում, և ես ցանկանամ, որ մեր երիտասարդները, ովքեր տեղյակ չեն Մաշալ Արմենական Համբերության Ավիացիոն Ինստիտուտից, մեր դռները բաց են։ Այսինքն կարող են մինչև ինստիտուտ ընդունվելը գալ ինստիտուտ, ծանոթանալ առօրյային առարկաներին, մասնագիտություններին։ Ես ասեմ ավելին, պաշտպանության նախարարի հրամանի համաձայն կա համագործակցության պլան դպրոցների և զորամասերի միջև, մենք նույնպես հանդիսանում ենք զորամաս, ունենք մեր մարտական իհարկե խնդիրները, և այդ պլանի համաձայն մեր դռները որոշակի օրերին պլանի համաձայն բաց է, և ավագ դպրոցի աշակերտները իհարկե ասեմ գալիս են, և մեծ սիրով են գալիս, և նրանք կարող են գալ տեսնել մոտիկից, մենք ներկայացնում ենք և ինստիտուտը, և մեր մասնագիտական հնարությունները, մեր ուսումնասիրական բազան, որը ստեղծված է, և նրանց մոտ առերես արդեն ավելի շոշափելի է դառնում հետագա մասնագիտություն ձեռք բերելու բոլոր հնարավորությունները, պայմանները, առերես առանց ինչ-որ խոսքերի, մտքերի, ակնառու է ամեն ինչ, բնականաբար դա իրազդեցությունը գործում է, ասեմ ավելին աղջիկներ ավելի շատ հայուհիներ աղջիկներ ընդունվում են կամ սովորողներ փոսած։ Այո, մեկ առաջի մասնագիտությունը առաջի են մեր մոտ առաջի տարին ընդունվեցին աղջիկներ, դա բավականին հաջող իրացում կտվեց, արդեն մենք ունենք հոսք աղջիկների, որ նու քիչ քանակով առայժմս բնականաբար, բայց դեպի զարգացում է գնում, և փորձը դրական ազդեցություն է գործել, ու ցանկությունն էլ է աղջիկների մոտ ավելի շատ, ոնց որ մենք դա նկատում ենք դպրոցական աշակերտուհին հետ շփելուց, նրանց մոտ այդ ջերմությունը, ցանկությունը, ջիղը ավելի շատ է։ Դեմանավատ օդաչուի կամ ավիացիայի մասնագիտությունը իրենց իր մեջ նաև ռոմանտիկայի բավականին տարեր ունի, դա դերևս աղջիկների հասու չի, պետք է գրավիչ լինի, այսքան կարող եմ ասել։ Պարոն Օվանեսյան, Արմենական Համբերանցը ավիացիայի, դուք արդեն այդ մասին ակնարկեցիք, ավիացիայի, չգիտեմ, միայն խորհրդային թե համաշխարհային պատմության մեջ նաև կազմակերպչական և մարտավարական մի շարք գուցե բազմաթիվ նորամուծությունների հեղինակ է, օրինակ բերեցիք օթային բանակների ստեղծումը, այդ օթային բանակը և մյուս նորամուծությունները, խնդրում եմ իր հայրենակիցներին ներկասրեք։ Նախ, ինչպես նշեցի, կարմիր բանակի ռազմաթային ուժերի հիմնովին վերակառուցման ակունքներում կանգնած, և այստեղ իհարկե պետք է շեշտել նաև Մարշալ Նովիկովին, Նովիկովի հետ միասին իրենք այսպես պնդում էին, որ պետք է օթային բանակներ ստեղծվի, և պատահական չէ, որ ստեղծվեց առաջին օթային բանակը Ժուկովի անմիջական ուրեմն պնդմամբ, նա պնդում էր, որովհետև ըստ էության իրեն պաշտոնի ցածրացումով էին տանում, շտաբի պետից նշանակեցին առաջին օթային բանակի հրամանատարին։ Ինչ էր այդ օթային բանակ կոչված, որպեսի ընդհանրական ասեմ, պատկերացրեք, օթային բանակը իր ընդհանուր ուրեմն գործակցով հզորության ինքը նույնիսկ համազորային բանակից ավելի մեծ էր, այսինքն մոտավորապես 3 դիվիզիաներ, օթային դիվիզիաներ, և ընդհանուր ինքնաթիռների քանակը տվյալ պահին կախված տարբեր խնդիրներից կարող էր հասնել մինչև իսկ 600-700 ինքնաթիռ օթային բանակում։ Եվ առաջին օթային բանակը դա փաստացի փորձություն էր, որովհետև այդ փորձը նման մասշտաբի զորամիավորում
urmăn ghecavalelu porț otain, khsmum întâmplarpes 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 ghecavalelu porț otain, o tuji da gnan i stegzats arachin banag ghekavari ev vorovetev inke shat vstaheli mart e da gnats arachin otayin banaki hiramanatar ev yerkar zhamanak ghekavarvel otayin banake yerkar zhamanak ev ir ghekavarman entaskum nakatarets hajort rekord e espes asats vor es karogh em asel minchev esor gerazantsvas chi ete shat aveli parz lezvov khosem khortayin ev rusakan patmutyan mech naman karki otayin razmagortsughutyun տեղի չի ունեցել, ինչպիսին տեղի ունեցավ 43 թվականի մայիս հունիս ամիսներին, երբ Կուրսկի աղղի նախորդակին որոշում կայացվեց կանխարգելիչ հարված հասցնել գերմանական օթային ուժերին գետնի վրա, և ուրեմն մոտավորապես 1800 մարտական թռիչք իր մեջ պարունակող ռազմագործողությունը, որը մշակվեց և իրականացվեց անմիջապես Խամբերյանցի հրամանատարությամբ, երբևէ այլևս այդ մասշտաբով մեկ օտային բանակի կազմով չի եղել մինչև այսօր ռուսական պատմության մեջ։ Հասկանալի է, այսօր մեծ ինքնաթիռներ են, մեծ խնդիրներ են եւ այլն, բայց նաեւ բարդությունն է նրանում է, որ այն ժամանակ կառավարման տեխնոլոգիաներն էլ ավելի հին էին, այսինքն եթե այսօր ցանկացած ինքնաթիռի անձնակազմի հետ կարող են կապնվել գետնից եւ ինչ-որ հրանգներ փոխել, ապա այն ժամանակ այդ հնարավորությունը չի եղել եւ համագործակցության ներդաշնակման, կազմակերպման, այնտեղ կար ուրեմն ռմբակոծիչ ավիացիա, գրոհիչ ավիացիա, կորձանիչ ավիացիա, այսինքն այդ բոլորի գործողությունը այն ժամանակ այդ նման բաներ կազմակերպել ռեկովարելը անհամեմատ ավելի դժվար էր, շատ ավելի բարդ էր իհարկե, եւ այդ փորձը ուներ ինքը, եւ պետք է ասել, որ այս գործողությունը մինչեւ այսօր, այո, մնացել էր պատմության մեջ լավագույն եւ բացառիկ գործողությունը, պատահական չի, որ այդ գործողությունը ինքը ստացավ խորհրդային միությունում զորավարական ուրեմն ձերբերման համար ամենաբարձրագույն շքանշանը, Սուվորովի անվան շքանշան, եւ հետո գայում, երբ որ մի քանի ամիս հետո պետք է ասեմ, որ երբ որ ինքը արդեն նորից եկել էր որպես շտաբի պետ էր դարձել եւ օթային բանակ արդեն խորհրդային միության ավիացիայի շտաբի պետ, այսինքն գլխավոր զորատեսակներից մեկի շտաբի պետ, եւ այդ օթային բանակը ղեկավարում էր այլ մարդ, տվյալ ռազմաճակատում երեք օթային բանակների կազմով փորձ կատարվեց այդ գործողությունը կրկնել, եւ կարող եմ ասել, որ բավականին անհաջող տեղի ունեցավ իրենից հետո։ Հաջողությունը պայմանավորված է նաև անձով, այո, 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 ես այդ օպերացիան շատ մանրամասն ուսումնասիրել եմ, իր գործելաոճը, մանրակերտների ստեղծում, ասենք տարբեր խառը դիվիզիաների հրամանատարների ներդաշնակման համար երկար տանջալից աշխատանք, ինչքան է ինքը տանջվել, տեղանքում ինչքան են աշխատել, հետախուզական թրիչներ ինչքան են մանրակրկիտ պլանավորել, ամեն ինչ ինքը մանրակրկիտ դետալներով պլանավորում էր, եւ դրա համար էլ փայլուն ռազմագործողություն ստացվեց։ Իսկ Խամբերյանցի ժամանակին իրականացրած այդ նորամուծությունների, ավիացիոն տեխնիկական կամ կազմակերպչական, արդյոք հետագայում այդ նորամուծությունները շարունակվեց կամ ավելի խորացվեց, ամրապնդվեց, թե դա պայմանավորված էր մեր պատերազմի հանգամանքով։ Ես նույնիսկ ձեզ մի հետաքրքիր, այսպես դրվակ ասեմ, մի քիչ մութ էջերից է երկրորդ համաշխարհային պատերազմի, այդ հաջող գործողությունները, որ 42-42-ի վերջի և 43 թվականին ուրեմն ինքը ապահովեց, նույնիսկ հրամանատարության մոտ այսպիսի մի էйֆորիկ տպավորություն առաջացրեցին, որ օդուժը կարող է ամեն ինչ անել, այսինքն օդուժով կարելի է ամեն ինչ լուծել, գերագնահատում, այո, գերագնահատում գնաց, հատկապես Ստալինի դեպքում, եւ պատահական չէ, որ Կորսուն Շևչեկովյան ռազմագործողության այն ծանր փուլում, երբ խորհրդային բանակին հակահարված էր հասցված եւ բավականին ծանր վիճակում էր, ուրեմն Ուկրաինայի արևմուտքում խորհրդային միության զորքերը, Ստալինը այնքան էր էйֆորիայի մեջ ընկել, որ պատկերացնում էր, որ օդուժով հնարավոր է տանկային կորպուսին կանգնացնել միայնակ։ Ձեր ասած այդ էйֆորիայի մեջ ընկնելն է, դեմ դրա ճակերտավորումը ղավորում էր Խամբերյանցներ։ Այս մեծ հաշվով, այո, եւ Ստալինը այսպես շատ ծանր տալավ այն հանգամանքը, որ Խամբերյանցը փաստորեն այդ խնդրի չկարողացավ կատարել, եւ գիշերով կանչում է Նովիկովին եւ հանձնարարում, որ այդ խնդիրը լուծել, Նովիկովը ապշրում է
բացատրում մի վերջո գերագույն խորհրդարանին, որ դա հնարավոր չի, այսինքն միայն 8 ուժով հնարավոր չի համազորային բանակների ենել տանկային, ասենք հզոր կորպուսի ամբողջ հարցագումը կասեցնել, դա ներդաշնակում պետք է այլ զորքին, պետք չի շատ գերագնահատել, էլի, իսկ դա այո, կապված էր այն հանգամանքի հետ, որ ասենք ինքը որևէ տեղ չէր թուլանում, որևէ տեղ չէր թերանում, իր խնդիրները միշտ փայլուն էր կատարում եւ տպավորություն էր, որ ամենակարող մարշալ է ինքը։ Պարոն մայոր, ամենակարող մարշալի մարշալ ասվեց, հիշում եմ Խամբերանցի անձնական այդ կոչում էր շեֆ պիլոտ, անձնական օդաչուի կարծիքը իր ղեկավարի մարշալի մասին, նա ասում էր, որ չնայած այն հանգամանքին, որ արդեն Խամբերանցը ավիացիայի մարշալ էր, եւ պարզ է, հազարումի գործերով զբաղված էր եւ իր ժամանակը չուներ անմիջապես կամ անմիջական այդ օդաչուական պարտականությունների կատարին քնաթիռվարի, բայց համենայնդեպս Խամբերանցը առաջին այդ բարթագույն մանավանդ այդ ամերիկյան ստացված ինքնաթիռների մի քանի օրում այդ փորձարկումը յուրացնող այդ անելաների վիճակներում շտաբ այդ ելքեր գտնող այդպիսի վրճական հատկությունները ոչտված օթաչու էր որպես գնահատում։ Գիտեք ինչ, ես մի բան կարող եմ ասել, բանակում ընդհանրապես ենթակայի ամնա, եթե դու ցանկանում ես իմանալ հանտարի մասին կարծիք, հասան ենթակայի ամնաօբյեկտիվ ինֆորմացիան նա կտա։ Իսկ ինչ է նշանակում հրանտարի անձը։ Իմ կարծիքով բանակում հրանտարի անձը դա վճռորոշ է, որովհետև հրանտարի կերպարի մեջ ներառում է վճռականություն, նվիրում, նպատակահողվածություն, սխրագործության ցանկություն, բոլոր լավ հատկանիշները, լիդերի հատկանիշները, որոնք տանող ուժ են իր մեջ պահանակում։ Եվ Մարշալ Արմենը Խամբերանցը հենց հանդիսանում էր այդ տանող ուժը, որովհետև նա երբևիցե, դուք նշեցիք, չի հանդիսացել միայն որպես ղեկավար, որպես կազմակերպիչ, նաև իր ամիջական օրինակով։ Կաբինետային օթաչու չէ, կամ կաբինետային մարշալ չէ։ Եվ զարմանալի նայն է, որ ի սկզբանե պետք է ասել, որ դեռ շատ ուժ մարշալներից ինքը եզակիներից էր, որ ի սկզբանե օթաչու չի եղել, այսինքն ինքը օթաչուից չի դարձել, կավալերիստ էր, դերասորից, այո, ինքը վերապատրաստումից հետո հրամանատարական դաստաստանի դարձել է օթուժի հրամանատար, այսինքն այդ օթաչու լինելը կարելի ասել իվերուստ կամ բնատուրն անտարված էր, բնատուր տրված էր, ուղղակի ինքը սկզբից օթաչու չէր դարձել, եւ դրա համար այդ օթաչուները զարմանում, թե ինքը ինչպես արդեն հետագայում լինելով գեներալ հրամանատար օտաչուի մասնակցությունը այսպես հեշտ յուրացնում է։ Չի կործել իր մարտա մասնագիտական որակները եւ ինքը օրինակ է ծառել, դրական օրինակ, խելացի օրինակ, որից որ ենթականները իհարկե ուսանելն են, էլի հատկանշեն, որ հրանտարը իր դրական օրինակով, իր մարտական ունակություններով, իր մասնագիտական ունակություններով տանում է անձնագազ, տանում է օտաչու կապ չունի մոտորաձիկ, բնականաբար նա հանդիսացել է հրանտարը, նա մեր հպարտության ոնց որ ասած առարկան է, եւ ես մի բան կարող եմ ասել, երևի թե ես շիրը մի քող սուբյեկտիվ ինչ մի քիչ այդ հայացությանը գաղապարացնելով, իմ կարծիքով մեր բոլոր մարշալներն էլ որպես հրամանատարներ իրենք իրենց անձնակազմի ու թեղենակություն են վայելել, իսկ ինչ կան կարողացել եմ ուսումնասիրել, չեն են այնպիսի մարշալ, որ այսինք դրածոք արկավիճակով ինքն է, ինքը հենց անձնակազմի շրջանում, թե Բաղրամյանը, ընդհանրաց այդ բացկա այդ ոնց որ ասած իր անունը, բոլորն էլ հրամանատարներն եղել են մեծատառով, որպես լավ մասնակետ, որպես լավ անհատականություն, իսկ Խամբերանցի պարագայում դա իհարկե վառ արտահայտում է։ Դե ժողովրդի ռազմական պատիվը բարձր են պահել։ Այո։ Պարոն Օվանյան, այսքան գովում ենք եւ դրա իրավունքը ունենք, այնպես սին փուչ խոսքեր չի մեր մարշալ Խամբերանցին, սակայն նաեւ ի մոտ այն տպավորությունն է, իհարկե շատ լավ կլիներ, որ այդ հավաստեիք, որ սխալ եմ, որ ընդհանրապես մեր հայ օթաչուների, մեր հայ ավիատորների նկատի չունեմ միայն հայնական պատերազմի ընդհանրապես գործունեությունը ոնց որ պետքն է արժանի կերպով մեր հայրենությանը, մեր քաղաքացիներին չի ներկայացված, հրամցված, նույնիսկ հայնական պատերազմը արդեն ահագին ժամանակ անցել է, անգամ արցախյան պատերազմը, որ բոլորի աչքի առջև եղել, այդ պատերազմում արցախյան ազատամարտում մեր ավիատորների ունեցած այդ վճռորոշ դերակատարությունը մանավանդային շրջանում, երբ որ Հայաստան պետության Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև անմիջական այդ հողային ցամաքային կապ չկար, ոնց որ պետքն է, չի ներկայացված։ Դուք որպես ավիացիայի պատմության մասնագետ, ինչ կարծիք եք։ Ցավոք կա այդպիսի բան, պետք է ասել, որ ընդհանուր առմամբ հետ խորհրդային վերջի տարիներին եւ անկախության տարիներին, այսպես ընդհանուր քարոշչական պատմական տեսանկյունից ձևավորվել է մի այսպիսի
մտնոլորտ, որ ավիատորները երկրորդ պլան են մղվել միշտ, այսինքն քան որ իրենք քանակով փոքր են եղել, իրենց կատարած խնդիրները միշտ թվացել է փոքր, ոչ որոշիչ։ Եվ այս առումով պետք է ասել, որ Ստալինը ինքը շատ էր սիրում օթաչուներին, ինքը շատ էր տեղ տալիս, եւ Ստալինի ժամանակ մեծ գովեստ կար։ Հետագա ուրեմն խորհրդային տարիներին դա սկսեց ֆիլմեր, երգեր կային օթաչուների մասին։ Դա սկսեց մարել, իսկ Արցախյան պատերազմի մեր դեպքում առանձին, մեր դեպքում։ Այո, այդպիսի բան կա, ցավոք, բայց ես իմ ուսումնասիրությունում մի շատ կարևոր օրինակ եմ բերել, ուզում եմ դա այստեղ ակտուալ վարտից շեշտեմ, ինչ վերաբերում է Արցախյան պատերազմին։ Այո, Արցախյան պատերազմի ժամանակ մեր օթաչուները մարտական խնդիրներ քիչ են կատարել։ Քիչ ասելով դա չի նշանակում չեն կատարել։ Կատարել են, քիչ են կատարել։ Չեն կունեցել մեծ մարտական տեխնիկա, մարտական թատերաբեմ ավիացիայում այն չէ, բայց դրա հետ մեկտեղ թե քաղաքացիական, թե մեր ռազմական օդուժի ստեղծելուց հետո ուրեմն կատարվել է բացառիկ ռազմատրանսպորտային գործողություններ։ Բացառիկ ինչով, բացառիկ իր դերով, նշանակությունով։ Այդ տեսեք, ասում եք, ցամաքային կապ չկար, ցամաքային կապ չունելու պարագայում ամբողջ կապը իրականացում էր օդուժով, եւ այնպիսի թրիչներ էր կատարվում մարտական գոտի, մարտական գոտու մեջ թրչում էին քաղաքացիական ուղղաթիռներ եւ ինքնաթիռներ։ Այնպիսի հնարքներ էին կատարվում, որ ասենք Մոսկվայից, որ տեսնում էին, ապշում էին, ինչ հնարքներ են կատարել։ Ես մի զուգահեռներ եմ բերել, մարդկության պատմության մեջ կա երկու շատ հայտնի դեպք, երբ օթային կամուրջը, այսպես ասած, փրկել է մի ամբողջ, չգիտեմ, հասարակական, ասենք, պետություն կամ քաղաք։ Համարվում է, որ առաջին նման դեպքը դա Բիրմայի վրայով եւ Հնդկաստանի վրայով կառուցված օթային կամուրջներ, որով Միացյալ Նահանգները ըստ էության Չինաստանին մատակարարեց ամեն ինչ, որպեսզի ճապոնական զորքերին դիմակայեն, եւ դա կոչվեց կյանքի կամուրջ։ Երկրորդ դեպքը, երբ ուրեմն ԽՍՀՄ-ը փակեց Բերլինը եւ Խրուշչովը փորձում էր այսպես խեղդել Բերլինին, ամերիկյան ինքնաթիռները փաստորեն ցուրտ ձմռանը Բերլինը փրկեցին այսպես մատակարարումներով տրանսպորտային, եւ այս մինչեւ այսօր էլ, այո, գերմանացի ժողովուրդը հիշում է դա ասելով, որ կյանքի ճանապարհ, կյանքի կամուրջ։ Առանց չափազանցնելու Արցախը եւս, հատկապես մինչեւ ուրեմն Լաչինի ազատագրումը, կյանքի կամուրջ է ունեցել մեր ուրեմն ուղղաթիռների եւ ինքնաթիռների միջոցով, հատկապես ուղղաթիռների, որովհետեւ երբ օդանավակայանը գրավեցին, այլևս չկարողացան կիակ 40-ներով թռչել, միայն թռչում էին ուղղաթիռներով, եւ ուղղաթիռները ըստ էության իրենց վիրավորների տեղափոխում ռազմամատերիալսն ընդառաջ։ Այո, այո, պատահական չի, այսպես բարեր կան ֆիքսված մեր պատմության մեջ Արցախյան, որոնք պետք է ժողովուրդը հիշի։ Ուրեմն Արկադի Թադևոսյանի բարերը, որ ասում եմ, մենք ուղղաթիռներին սպասում էինք ինչպես Աստծուն էինք սպասում, եւ եւս մի արդարություն, երբ մոդերնում են եւ իրան ասում են, երբ ենք ազատագրելու Շուշին, դեռ մինչեւ Շուշիի ռազմագործողության մշակելը, այսպես նայում է հաշվարկին, ասում է, երբ որ կատարվի այսքան թրիճք, այսինքն երբ որ այդքան թրիճկով բերվի այդ ամեն ինչը, այդ ժամանակ մենք կունենանք այս գործողությունը։ Ահա Արցախյան պատերազմում մեր օտաշների կատարած դերը, նշանակությունը, որը ուղղակի փայլուն է։ Պարոն Մայոր, իհարկե նեղ մասնագիտական ունակություններից զատ, դե բոլոր ազգերի երկրների օթաչուներն էլ նույն մասնագիտություններն են ստանում կամ նույն բաներն են սովորում, սակայն մեր ներկա արդի հայ օթաչուները, ավիատորները, ի՞նչ հատկանիշներով պետք է նաև ոշտված լինեն։ Ես կասեմ կարճ, բայց իմ կարծիքով բովանդակալից, ամենակարևորը վառ հայեցի հոգեբանությամբ հզոր գաղափարախոսությամբ իր ազգի պատմահոգեբանական ժառանգությունը իր մեջ կրող մարդու դաստիարակումն է, սպայի եւ հրամանատարի։ Քանզի գիտեք, ինչ ես գտնում, մենք հաղթող ազգ ենք եղել։ Կապ չունի պատմության տարբեր թողողներում կորցրել ենք անդադ, բայց ես գտնում եմ, հայ մարդը ռազմիկ մարդ է։ Իսկ մեր կուրսանտերի մեջ փորձում ենք սերման այդ ռազմիկի այդ գաղափարական կտրվածքով հոգեբանությունը, ոչ թե մեր մարտավարական մասնակցությունը։ Որ այլևս կորցնելու իրավունք չունենք։ Չունենք, չունենք, մամատնանք պետք է գիտակցեն արդի մարտարավերները, մեր տարածաշրջանում արդ իրավիճակը, եւ ըստ այդմ իրենց որպես պետականության հիրաշիկ հանդիսացող անհատների սպաների գործունեության դաշտը։ Այդ դրա գիտակցումն ենք մենք դաստիարակումնած մեջ։ Շնորհակալություն, հարգելի բարեկամներ, եւս մեկ անգամ հաղորդմանը մասնակցելու ձեր պատրաստակամության համար, մեր հայրենի օթաչուներին, ավիատորներին մաղթենք անապ երկինք։ Հարգելի հեռուստադիտողներ, հաղորդումը ցանկանում եմ ավարտել մեր երիտասարդներին ուղղված կոչով։ Դուք այսօր ճանաչեցիք ձեր հայրենակի ձևս մեկ անվանի մարշալի, ավիացիայի մարշալի դեմս Արմինակ Խամբերյանցի, եւ
իմացաք Արմենախամբերյանցի անվան ռազմավիացիոն ինստիտուտի մասին, դպրոց ավարտելուց հետո անպայման ընդունվեք ձեր եւ ձեր բարձրագույն ուսումը շարունակեք այդ ինստիտուտում եւ նաեւ կոչս ուղում եմ նաեւ մեր հայուհիներին, երիտասարդ աղջիկներին, պարզվեց որ ինձ համար էլ էր անակնկալը որ մեր երիտասարդ հայուհիներ, աղջնակները սիրով իրավունք ունեն եւ սիրով ընդունում են եւ յուրացնում են այդ ռազմական ավիացիոն մասնագիտությունները։ Հարգելի հեռուստատիտողներ, հայորդիներ հաղորդաշարը այսօր վաղորդումը նվիրված էր խորհրդային միության ավիացիայի մարշալ Արմենակ Խամբերյանցին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։